Բարեգործական միջոցառման շրջանակում Հանրապետության երկրորդ քաղաքում աշխատում էր տարբեր մասնագետներից կազմված բժիշկների 6 խումբ, մեկական խմբեր էլ Արթիկում, Մարալիկում եւ Աշոցքում։ Մեր հիվանդանոցները նորմալ վիճակում չեն գտնվում, որովհետեւ ես սարքավորումները եւ պայմանները չի համապատասխանում այսօրվա մեր քաղաքի բնակչության թվին։ Բժիշկների այս խմբերն արդեն եղել են Հանրապետության 4 մարզերում, բացի այսօրվա 1500-ը հետազոտված 2000-ից ավելի այցելուներից 60-ը վիրահատական տարբեր միջամտություններ է ստացել մայրաքաղաքի հիվանդանոցներում։ Մարդիկ, որոնք այսօր կհետազոտվեն, բուժումներ կստանան, կամ թե չէ ապագայում կշարունակեն իրենց բուժումը, դա իրականացվելու է հանրապետական կուսակցության աջակցությամբ։ Միայն անվճար պայմաններում սա բարեգործական ակցիա է։ Առողջ ապրելակերպի ջատագովները կլինեն Հանրապետության բոլոր մարզերում։ Ակցիայի հեղինակը Հանրապետական կուսակցությունն է, առիթը ՀՀԿ-ի 20-ամյակը։ Ակցիան իրականացվում է առողջապահության կազմակերպիչների միավորում հասարակական կազմակերպության ուժերով։ Աննա Վարդանյան, Հակոբ Սարգսյան, Հայելուր։ Սփյուռքի հարուսանողները ամառային հետաքրքիր ու բովանդակալի ժամանց են կազմակերպել գյումրեցի դպրոցականների համար։ Նկարչություն 2 անգլերեն, այն ամենը, ինչով աշակերտները հաճույքով են զբաղվում։ 11 կամավորները ճամբարից ախսերը հոգում են սեփական միջոցներով, այդ նպատակով գումար են հավաքել։ Նրանց ընկերներն էլ աշխատում են Սիսիանում։ Միացյալ Նահանգներ վերադառնալուց հետո հանրագումարի կբերեն Արվածն ու մյուս տարի ավելի մեծ ծրագրով կգան։ Ճամբարական կյանքի բոլոր կանոններով առավոտն այստեղ սկսում է երգով։ Շուրջ 200 երեխա Գյումրի տարբեր դպրոցներից 2 հերթափոխով իրենց ամառային արձակուրդն անցկացնում են Ամերիկայի արևմտյան նահանգների հայ երիտասարդաց կազմակերպության բակային ճամբարում։ Մի քիչ հոգնում ենք, բայց լավ հոգնություն է։ Անգլերեն նկարչություն ու երգ դասավանդող ուսուցիչները ամերիկյան բուհերի ուսանողներ են, երիտասարդ դաշնակցականներ։ Պատրաստվել Հայաստան այցելությանը նրանք սկսել էին դեռ նախորդ տարվանից։ Ես մյուս անդամների հետ դրամահավաքների մեջ աշխատել եմ, ուրեմն սա գրածավրեն I love Gyumri, մենք շինեցինք Ամերիկայում եւ ծախեցինք, եւ մարդիկ այն, որ $2 տվան, մարդիկ այն, որ $50 տվան։ Հավաքած միջոցներով սփյուռքահայ կամավորները գնել էին դասագրքեր ու գրենական պիտույքներ, մնացած գումարը ծախսում են ճամբարում գտնվող երեխաներին օրական 2 անգամ մուտքերբրոտներ ու հյութ գնելու համար։ Այսինքն 3 տարի է, որ Գյումրիում մենք սա անում ենք ճամբարային ձևով, հիմնական նպատակը սփյուռքի երիտասարդներին Հայաստանի հետ կապելն է աշխատանքի, այսինքն գործի միջոցով։ Կամավորների 11 հոգանոց խմբին այս անգամ ևս կարծես հաջողվել է անհնար ամառային արձակուրդների ընթացքում առանց պարտադրելու նստեցնել երեխաներին աշակերտական նստարանի շուրջ։ Վաղը վերջի օրն է ու էլ չեմ ուզում, որ վերջի օր լինի, նորից եմ ուզում գալ ստեղ, որտեղ ստեղ շատ հետաքրքիր է անցնում օրերը։ Պակաս հետաքրքիր չէ նաև կամավորների առօրյան, նրանցից շատերի համար ճամբարի աշխատանքը բացառիկ առիթ էր լինել հայրենիքում, տեսնել իրական Հայաստանը, գտնել նոր ընկերներ։ Արշավներ ունեցանք, գնացին Ղարաբաղ, Ղարաբաղ տեսան, գնացին Սյունիք, գնացին Քարահունջը Սյունիքում, Դիլիջան, Արագած, Սևան։ Գյումրի ճամբարից բացի ևս 1 բակային ճամբար գործում է նաև Սիսիանում, ինչպես եւ Գյումրիում այնտեղ էլ 4 շաբաթով ճամբարական դառնալ ցանկացող երեխաներն ավելի շատ են, քան ճամբարն հնարավորություն ունի ընդունել։ Իսկ սա նշանակում է, որ արդեն հաջորդ տարի իրենց կրտսեր հայրենակիցներին անգլերեն նկարելու, երգել սովորեցնելու համար ավելի շատ սփյուռքահայ երիտասարդներ պետք է գան Հայաստան։ Աշոտ Նասականյան, Նարեկ Սահակյան, Հայլուր, Գյումրի։ Կուվեյթում հնարավոր է պարգևատրվեն այն տղամարդիկ, որոնք որոշեն ամուսնանալ երկրորդ անգամ։ Այդ երկրի խորհրդանի պատգամավորներից մեկը առաջարկում է նրանց համար պետական նպաստ նշանակելով լուծել Կուվեյթի ժողովրդագրական խնդիրներից մեկը։ Երկրում չամուսնացած կանայք չափազանց մեծ թիվ են կազմում։ Պատգամավորը երկրորդ կնոջ համար առաջարկում է հետևյալ չափանիշները. Կինը պետք է լինի այրի, ամուսնալուծված կամ մինչև 40-ը բոլորերը չամուսնացած։ Իդեպ գործող օրենսդրությամբ, եթե Կուվեյթի տղամարդն ամուսնանում է այդ երկրի քաղաքացի հանդիսացող կնոջ հետ, պետությունից նվեր է ստանում $14,000։ Կանում անցկացվող ռուսական մշակույթի փառատոնի ընթացքում նշանավոր շանսոնյե Շառլ Ազնավուրին շնորվել է պատվո նշան մրցանակը։ Ռուսաստանի ու Ֆրանսիայի միջև մշակութային կապերն ամրապնդելու գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Մրցանակը հանձնվել է Կաննի փառատոնների և համագումարների պալատում կազմակերպված ռուսական գիշեր մշակութային միջոցառման ժամանակ։ Ազնավուրն ասել է, որ ռուսական երաժշտությունն ու գրականությունը իրեն անչափ հոգի հարազատել։
Իսկ երիտասարդ դաշնակահար Լիու Վեյը Փարքի րոպե հեռուստաշոուի չինական տարբերակի նոր աստղն է։ Ռիչարդ Կլայդերմանի «Դրախտի մեղեդին» ստեղծագործությունը հաշմանդամ երաժիշտը նվագել է ոտքերով։ Վեյը ձեռքերը կորցրել է 10 տարեկան հասակում դժբախտ պատահարի հետևանքով։ Այդ ժամանակից ի վեր իր համար օդի պես անհրաժեշտ է դարձել երաժշտությունը, խոստովանում է սկսնակ դաշնակահարը։ Այսքանը, ինչպես կզարգանան իրադարձությունները, հայրուրի ցույց կտա հետագա թողարկումները։